Wir sind Piscine, in Spissin Vulkan. Jetzt mit Zarzellen, bei Znoin Neokis. Jete Armarchem, Kiankina, Isorba. Ուրեմն կյանքն է փոխվել առաջվա, եթե արմարչեմ կյանքին այսօրվա, ուրեմն կյանքն է փոխվել առաջվա, ես մնացել եմ այնպես ինչպես կամ, բայց ուրջ բոլորս շատ բան է փոխվել, ինչն է ստիպել և արդյոք ինչն է փոխվել, ծանոթայացքները օտար են դարձել, ինչն է ստիպել և արդյոք ինչն է փոխվել, ծանոթայացքները օտար են դարձել, ջեր բարևները սառել են արդեն, անկեղծ ժպիտները կեղծավոր են դարձել, ինչն է ստիպել և արդյոք ինչն է փոխվել, կյանքն է ստիպել և շատերն են փոխվել, ինչն է ստիպել և արդյոք ինչն է փոխվել, կյանքն է ստիպել և մարդիկ են փոխվել, ես ափսոսում եմ, որ ետ եմ եկել, առազատ մարդիկ ինձ օտար են դարձել, ճիշտ է հարուստ չեմ ես, նույնն եմ մնացել, երևի հենց այդ է պատճառ է դարձել, թե հարուստ չեմ ես, նույնն եմ մնացել, երևի հենց այդ էլ պատճառ է դարձել։